2019 թվականի հունիսի 4-ին ընդունված 2008 թվականի մարտի 1-ից 2-ը Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց աջակցության մասին օրենքը։ Վստահ եմ ազգային ժողովի պատգամավորները կհիշեն նախաձեռնությունը, կհիշեն քննարկումները, որոնք տեղի են ունեցել ազգային ժողովում, եւ դրա հիման վրա կառավարությունը 2019 թվականի օգոստոսի 8-ին ընդունեց որոշում, որով Արտադրության նախարարությունը արդեն հետագայում փոխհատուցումներ կատարեց եւ փոխհատուցումների հանրագումարը, որը մեր խնդրանքով Արտադրության նախարարության գլխավոր քարտուղարի կողմից 2024 թվականի հոկտեմբերի 25-ին տրամադրվել է դատախազությանը, պարզ է դառնում, որ մարտի 1-ից 2-ը Երևանում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ տուժած անձանց մինչ 2024 թվականի հոկտեմբերի 25-ը տրամադրված աջակցության չափը կազմում է 670 միլիոն դրամ։ Գլխավոր դատախազությունը նաև ներկայացրել է հայցի ապահովման միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություն, խնդրելով հայցագնի 670 միլիոն դրամի չափով արգելանք դնել պատասխանողներ Ռոբերտ Քոչարյանին, Արմեն Գևորգյանին, Սեյրան Օհանյանին, Յուրի Խաչատուրովին պատկանող գույքերի վրա։ Հակակոռուպցիոն դատարանի 2025 թվականի օգոստոսի 13-ի որոշմամբ հայցադիմումն ընդունվել է վարույթ։ Հայցի ապահովման միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդությունը բավարարվել է։ Սա նշանակում է, որ հայցապահանջի չափով նշված անձանցից համապարտության կարգով բռնագանձման ենթակագումարը սառեցվել է։ Նաև կցանկանամ նշել, որ ոչ դիտավորյալ, բայց կարծես թե այդպես է ստացվել, որ նույն օրը 2025 թվականի օգոստոսի 11-ին գլխավոր դատախազի, այսինքն իմ որոշմամբ, վերացվել է 2008 թվականի մարտի 1-ի դրությամբ ոստիկանության պետի տեղակալի պաշտոնը զբաղեցրած Սաշա Աֆյանի նկատմամբ քրեական հետապնդում դադարեցնելու մասին 2020 թվականի հունվարի 30-ի որոշումը։ Մարտի 1-ի գործով հիմնավորվել էր, որ Սաշա Աֆյանը, ով 2008 թվականի փետրվարի 12-ին նշանակվել էր կառավարության առընթեր ոստիկանության պետի տեղակալի պաշտոնում, 2008 թվականի մարտի 1-ին անցնելով իր պաշտոնեական լիազորությունները, այլ անձանց հետ հանցակցությամբ կազմակերպել է ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բռնության եւ հատուկ միջոցների գործադրմամբ զուգորդված Երևան քաղաքի Ազատության հրապարակում նստացույց անող խաղաղ ցուցարարներին ցրելու, ապա քաղաքի կենտրոնական հատվածներում նրանց կուտակումները, հնարավոր ցույցերն ու հավաքները բացառելու գործողությունները, որպեսզի գործողություններով անձանց իրավունքներին եւ օրինական շահերին, հասարակության եւ պետության օրինական շահերին պատճառվել է էական վնաս։ Գլխավոր դատախազի որոշմամբ արձանագրվել է, որ ոստիկանության պետ Հայկ Հարությունյանը 2008 թվականի փետրվարի 29-ի երեկոյան հրավիրել է խորհրդակցություն, որի ընթացքում ստորաբաժանումների ղեկավարներին հրամայել է ցրել Երևան քաղաքի Ազատության հրապարակում գտնվող խաղաղ ցուցարարներին եւ արգելել հիշյալ հրապարակում հավաքների անցկացումը։ Նշված խորհրդակցությունից հետո փետրվարի 29-ի լույս մարտի 1-ի գիշերը ոստիկանության պետի տեղակալ Սաշա Աֆյանը տագնապով ոստիկանության Երևան քաղաքի վարչության ՊՊՑ գնդում է հավաքել հիշյալ գնդի ծառայողներին, որից հետո գնդի ղեկավարությանը կարգադրել է անձնակազմին զինել հատուկ միջոցներով եւ Ազատության հրապարակում նստացույց անող խաղաղ ցուցարարներին ցրելու համար անձնակազմը տեղափոխել հիշյալ հրապարակ։ Առավոտյան 6:30-ի սահմաններում ոստիկանության շուրջ 1200 ծառայող, այդ թվում ոստիկանության Երևան քաղաքի վարչության ՊՊՑ գնդի ծառայողները տեղակայվել են Ազատության հրապարակին հարակից փողոցներում, որից հետո ոստիկանության Երևան քաղաքի վարչության ՊՊՑ գնդի ծառայողները Սաշա Աֆյանի կազմակերպմամբ ոստիկանության մասին օրենքի 29 հոդվածով նախատեսված ֆիզիկական ուժ եւ հատուկ միջոցներ գործադրելու հիմքերի բացակայության պայմաններում մուտք են գործել հրապարակ։ Ակնհայտորեն դուրս գալով իրենց լիազորությունների շրջանակից, որը զուգորդվել է բռնության, ֆիզիկական ուժի եւ հատուկ միջոցների ապօրինի գործադրմամբ։ Ցրել են նստացույց իրականացնող հարյուրավոր խաղաղ ցուցարարներին եւ հարկադրաբար դուրս են հանել հիշյալ հրապարակից։ Նույն ժամանակ ոստիկանության մյուս ստորաբաժանումները քաղաքացիների հետագա կուտակումներն ու հավաքները հրապարակում կանխելու նպատակով շրջափակել են Ազատության հրապարակը եւ թույլ չեն տվել քաղաքացիների մուտքը հրապարակ։ Նստացույց անող անձանց Ազատության հրապարակից բռնությամբ տարհանելուց հետո Սաշա Աֆյանի եւ այլ անձանց կազմակերպմամբ ոստիկանական ուժերը շարունակել են բռնության եւ հատուկ միջոցների գործադրմամբ հետապնդել քաղաքացիներին քաղաքի կենտրոնական հատվածներում, նրանց կուտակումները, հնարավոր ցույցերն ու հավաքները բացառելու համար։ Ոստիկանության կողմից Ազատության հրապարակում եւ հարակից փողոցներում կատարված գործողությունների արդյունքում 3 տասնյակից ավելի քաղաքացիների առողջության պատճառվել է թեթև եւ միջին աստիճանի մարմնական վնասվածքներ, որպեսզի գործողություններով անձանց իրավունքներին եւ օրինական շահերին հասարակության եւ պետության օրինական շահերին պատճառվել է էական վնաս։ 2019 թվականի հոկտեմբերի 26-ին որոշում էր կայացվել
Սաշա Աֆյանին նախկին քրեական օրենսգրքի 38-309 հոդվածի երկրորդ մասով որպես մեղադրյալ ներգրավելու մասին եւ նույն օրը առաջադրվել էր մեղադրանք։ 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 309 հոդվածը հիշեցնեմ պատասխանատվություն է նախատեսում պաշտոնատար անձի կողմից դիտավորությամբ այնպիսի գործողություններ կատարելու համար, որոնք ակնհայտորեն դուրս են եկել նրա լիազորության շրջանակից եւ էական վնաս են պատճառել անձանց կազմակերպությունների իրավունքներին եւ օրինական շահերին, հասարակության եւ պետության օրինական շահերին։ Հոդվածի երկրորդ մասով նախատեսված է լիազորություններ անցնելու որակյալ հանցակազմը այն է նույն արարքը, որը զուգորդվել է բռնություն, զենք, հատուկ միջոցներ գործադրելով։ Գլխավոր դատախազի որոշմամբ արձանագրվել է նաև, որ մեղադրյալ Սաշա Աֆյանը իր ցուցմունքով խնդրել է իր նկատմամբ նախկին քրեական օրենսգրքի 38-309 հոդվածի երկրորդ մասով հարուցված քրեական հետապնդումը դադարեցնել վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով։ Սակայն, գտնելով, որ մեղադրյալ Սաշա Աֆյանի կողմից բռնություն, զենք կամ հատուկ միջոցներ գործադրելով զուգորդված պաշտոնական լիազորություններն անցնելը ավարտվել է 2008 թվականի մարտի 1-ին, հետևաբար Սաշա Աֆյանին քրեական պատասխանատվության ենթարկելու նախկին քրեական օրենսգրքի 75 հոդվածի առաջին մասի 3-րդ կետով սահմանված վաղեմության ժամկետն անցել է, վարույթն իրականացնող քննիչը 2020 թվականի հունվարի 30-ին կայացրել էր որոշում եւ Սաշա Աֆյանի նկատմամբ դադարեցրել էր քրեական հետապնդումը վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով։ Եվ նույն տրամաբանությամբ հսկող դատախազը հաստատել էր որոշման օրինականությունը։ Մինչդեռ գլխավոր դատախազը գտավ, որ երկու որոշումներն էլ կայացվել են ապօրինի։ Ինչ դրեց գլխավոր դատախազն իր որոշման հիմքում։ Նշեմ, որ քրեական օրենսգրքի 309 հոդվածի երկրորդ մասով հարուցված հանրային քրեական հետապնդումը դադարեցնելու մասին վարույթն իրականացնող քննիչի 20 թվականի հունվարի 30-ի որոշումը եւ այն չվերացնելու մասին հսկող դատախազի վարույթային ակտը հիմնավոր եւ օրինական չեն եւ այս հիմքով ենթակա են վերացման։ Գլխավոր դատախազն իր որոշման հիմքում ի թիվս ներպետական օրենսդրության միջազգային փաստաթղթերի եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի Մուշեղ Սաղաթելյանն ընդդեմ Հայաստանի գործով վճռի դրել է վճռաբեկ դատարանի 2023 թվականի դեկտեմբերի 23-ի որոշումը, որի համաձայն առնվազն 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգիրքն ուժի մեջ մտնելու 2003 թվականի օգոստոսի 1-ի դրությամբ արկա է եղել խոշտանգման կամ դրան հավասարեցված վերաբերմունքի, այդ թվում պաշտոնատար անձի կողմից բռնությամբ զուգորդված լիազորություններն անցնելու դեպքում վաղեմության ժամկետներ կիրառելու օրենսդրական արգելք։ Հետևաբար Սաշա Աֆյանին մեղսագրված է եղել արարք, որը որպես վատ վերաբերմունքի դրսևորում հավասարեցված է խոշտանգմանը։ Ինչով պայմանավորված նրա նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը չէր կարող դադարեցվել վաղեմության ժամկետներ կիրառելու օրենսդրական արգելքի պատճառով։ Նշեմ, որ առաջիկայում այս դրվագը մեղադրական եզրակացությամբ կհանձնվի դատարան։ Նշեմ նաև, որ ինչպես Եվրոպական դատարանը Ֆարմանյանը եւ այլ ընդդեմ Հայաստանի արդեն սեպտեմբերին կայացված վճռով հաստատել է, որ պատշաճ քննություն չի իրականացվել ոստիկանական բարձրագույն ղեկավարության եւ այն անձանց վերաբերյալ, ովքեր հատուկ միջոցներ գործադրելու հանձնարարություն են տվել կամ չեն պատրաստել այդ թվում երիտասարդ զինծառայողներին, քանի որ բանակի մասնակցության փաստի վերաբերյալ էլ կան տվյալներ, այս անձանց մասով քննությունը չի իրականացվել պատշաճ եւ պետք է քննության ուղղությունն այս առումով փոխվի։ Չեմ կարող նշել, թե ինչ տրամաբանությամբ է կամ ինչ պատահականությամբ է դա տեղի ունեցել, բայց գլխավոր դատախազությունը մոտ 1 ամիս առաջ արդեն քննության ուղղության հետ կապված փոփոխություններ է մտցրել քրեական գործում։ Ես նշեցի, որ օգոստոս ամսին են իմ կողմից նշված որոշումը կայացվել եւ մի շարք այլ պաշտոնատար բարձրաստիճան անձանց վերաբերյալ այս նույն տրամաբանությամբ շարունակվելու է քննությունը։ Ձեր հնչեցրած բազմաթիվ